Բայց որովհետև գիտեք մարդկանց ինչ է հետաքրքիր, դուք Իտալիայում կրթություն եք ստացել, դուք համարվում եք լավագույն քանդակագործը, ինչ եք սովորել այդ արշավի ընթացքում եւ ինչ եք սովորեցրել դուք Նիկոլ Փաշինյանին։ Հա, շատ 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 հետաքրքիր հարց է։ Ես շատ բան սովորեցի նախ այդ բանախոսներից, որը առաջինը խոսեց Աննա Հակոբյանը։ Հրաշալի Աննա Հակոբյանը ձեզ ինչ սովորեցրեց։ Հրաշալի, ասեմ ձեզ, Աննա Հակոբյանը հրաշալի բանախոսություն ունեցավ։ Ինքը սկսեց պատմական մեջբերումներից, Խորենացուց, հետո շատ գեղեցիկ անցավ արդիական Հայաստանը, շատ գեղեցիկ համեմատականներ տարավ, ասենք Նոր Զելանդիայի հետ։ Մեր իրավիճակը, թե մենք ինչքան հին ենք, Նոր Զելանդիան ինչքան երիտասարդ պետություն է, եւ տեսնում ենք, թե մենք որտեղ ենք, Նոր Զելանդիան որտեղ է։ Մի խոսքով, այնց համեմատականներ, որ ինքդ դժվարությամբ կգտնես։ Աննա Հակոբյանը հրաշալի տեքստեր կազմել։